Դաս նամյագեմը ավելի փորձառությամբ գործո մեծիդան գիլի գյոգաթոյգոսության հայակիդական գետրոնը իր երամյա ուսումնական ծրագրի հիմապ գարաչատրե բադրաստել սպյուրքի գրթական մշակութային և հանրային գարիքները կոհացնելու գոչված հայ մտավորականներ, ասկային գրթական և հասարակական գործիչներ, նամանավանդ հայ լեզվի, քրագանության և հայոց պատմության հմուտ ուսուցիչներ։ Գետրոնը համալսարանական մագարտակի հայագիտական ուսում գճամփե հայերենի հանդեպ հադուկ սերդածող բոլորային երիտասարդներուն, որոնք հետագային մի դիգործեն հայ գյանքի զանազան ասպարեզներու մեջ։ Սպիրկայ եւ հատկապես լիբանանահայ գրթական մարզի ծառայողներուն մեր ասկային հայկական գրթական հասարակական բարեսիրական գազմագերբություններում այդ ծառայող երիտասարդներուն համար Լուսադու աղբյուրը Մեծիդան գիլիգյո Արամ առաջին վեհապարի հովանավորության դակ գործող հայագիտական գետրոնը։ Գետրոնի ուսանող ընդունվին փոլորանոնք, որոնք ունին Նիփանանյան երկրորդ բակալորյան և գամ ավարտածեն հայկական երկրորդական վարժարանը։ Հայագիտական գետրոնին ծրագիրը գերգարի երամյա շրջանիմը վրա, որ ամեն տարի կսկսի հոկտեմբերի երկրորդ կեսին և գավարդի հաջորդ տարվա մայիսին։ Դասավանդությունները դեպի ունենան շաբաթական երրորդյա թրությամբ երեկոյան ժամերուն։ Մեր դասադուները հայրենիք են, լիբանանեն, սպյուրք են, փորձառու, որակավոր գրթական մշակներ, մանկավարժներ և մտավորականներ են։ Լիբանանահայ փորձառու դասադուներու, սպյուրքահայ դասադուներու և հայրենիք են հադուկ հրավերով ժամանած փորձառու մասնակիցներու հսկողության տակ Մեծիդան գիլիգյո հայագիտական գետրոնի մեջ դասավանդվին հայոց պատմության տարբեր ժամանակաշրջաններու փուլերը, հայ քրագանության տարբեր ժամանակաշրջանները, քերագանություն, հայ լեզվի պատմություն, քրողներու ծանոթացում, հայ մշակույթի պատմություն, հայ եկեղեցու պատմություն, հոգեպանություն, մանկավարժություն, մատենակրություն, քրափար, Հայաստանի ժամանակակից աշխարհագրություն, Հայաստանի տրածի երկիրներու հետ ծանոթացում, այս բոլոր նյութերը փորձառու դասադուները կփոխանցեն մեր ուսանողուներուն։ Գրթական դարաշրջանին գավանդվին հետևյալ դասանույթերը. հայերեն լեզու, քերագանություն, քրափար, մատենակրություն, արդի հայ քրագանություն, հայոց պատմություն, հայտատ, հայ եգեցվո պատմություն և գրոնակիդություն, մանկավարժություն, հայ արվեստ, երաժշտություն և այլն։ Նպատակը հայագիտական գետրոնին զուտ հայերեն լեզու, հայերեն քրագանություն և հայոց պատմություն դասավանդել չէ բնականաբար, այլ այնպիսի վահանումը դառնա յուրաքանչյուր շրջանավարտ, որ բարիս ծառայե սպյուրքի մեջ մեր ինքնության բահբանության։ Ինքնության բահբանությունը այսօր բոլորիս համար դարձած է լուրջ մարդահրավեր։ Մեծիդան գիլիգյո հայագիտական գետրոնը այդ մարդահրավերի մեջ կարաչաթեմ վահանագիրները մեկն է, այն ամրոցները մեկն է, որ մեր ինքնությունը կբահբանե զանազան դժվարություններով առջև։ Երամյա ուսման վարձքը ծրի է բոլոր ուսանողներուն համար։ Հետաքրքրվողները հավելյալ տեղեկություններ ստանալու համար գրնան թիմել հայագիտական գետրոնի քարտուղարության հերացայնելով 04 410 001 TV-ին։